Փետրվարի 19-ը հայ մեծանուն բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է, եւ այդ օրը նշվում է որպես գիրք նվիրելու օր։ Գիրք նվիրելու օրը Վանաձոր համայնքի Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տանսաները եղան Վանաձորի գրադարանների կենտրոնացված համակարգում։ Վանաձորի քաղաքապետարանի կրթության եւ մշակույթի բաժնի եւ գրադարանների կենտրոնացված համակարգի նախաձեռնությամբ գրադարանին բազմաթիվ գրքեր նվիրաբերեցին։ Այսօր 146 ամյակն է Թումանյանի ծննդյան եւ բոլոր մշակութային այդ հիմնարկները, ովքեր եկան, որոնք եկան այստեղ եւ գրքեր նվիրեցին, շատ սիրով բերեցին, սիրով նվիրեցին այդ գրքերը եւ դա շատ լավ է։ Ուրախալի այնքանով, որ գիրքը գրադարանում լինել շատ ավելի մեծ գրքի գրադարանում լինել շատ ավելի մեծ դեր է խաղում, որովհետեւ ավելի շատ ընթերցողներ է ունենում բնականաբար։ Մի գիրքը հազարավոր ընթերցողներ կունենա, իսկ տանը մնալով գիրքը կամ ասենք կոնկրետ մի որևէ այլ հիմնարկում այդքան շատ ընթերցող չի ունենա, սահմանափակ կլինի նրանց քանակը։ Եվ շատ լավ էր, ինքնաբուխ էր, կազմակերպված իհարկե նաև, եւ շատ գեղեցիկ էր, հրաշալի էր, շատ կարևոր բան է։ Վանաձոր համայնքի Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տունն արդեն երկրորդ տարին է, ինչ գրադարանների կենտրոնացված համակարգին գրքեր է նվիրաբերում։ Մշակույթի տանսաները եղան Մկրտիչ Սարգսյանի անվան մանկական գրադարանում եւ գրքեր նվիրաբերեցին գրադարանին։ Գեղեցիկ ակցիայով փորձում ենք սեր սերմանել դեպի մեր աճող մատաղ սերնդի նկատմամբ, եւ դրանով իսկ ցանկանում ենք, որ վերականգնվի այն նախկին ավանդույթները, որ կային, երբ մանուկները ընթերցում են եւ մատաղ սերնդը մեծանում է դիրք ընթերցելով։ Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տանասմունքի խմբակի սաները կարդացին Հովհաննես Թումանյանի գործերից գրքին նվիրված եւ այլ բանաստեղծություններ։ Երազում էի համեստ մի տնակ, որպես հավաճիագության երտից ադամածուխը պիտի հարգնար։ Քարը դնում եմ տուն դառնող պատին, օկնողներ չկան, վկաներ չկան, երբ եմ հանձնելու ծնողիս դատին, իսկ որդիներիս տունը դուր կգա, միայն երկինքն է, նայում է ներքև, ամբի մի պտղունց նետում է սիրով, որ ես գալիքի քրտին կմաքրեմ, հետո լվացվեմ հայակաթիլով, վերցնում եմ նետված թաշկինակ ջուրը, լվացում եմ լուր կապում ճակատիս, աստղեր եմ քաշում հատիկ առ հատիկ, ես աստղ եմ դնում տնակի սպատին, ինչպես հասկացաք, սա էլ երազ էր, ես էլ դարձրել եմ երազս հավատ, երազում մի պատ ավել եմ դրել, տունս այսօր էլ մնաց անավարտ։ Հովհաննես Թումանյան, հաշտություն։ Կովկասի անպած երկինքը պարզեց հեռու հարավում շողակի նման, հսկա Մասիսի գագաթը փայլեց վիթ խաղի կազմեք սարին հանդիման։ Ողջույն բարեկամ, Մասիսը որոտաց թունդ կայծակների ձայնով ահաբեր, և մեծ Կովկասի լեռները հանկարծ խուլ դղրդացին։ Ողջույն քեզ ընկեր, մենք հին փառքերով ու նոր ցավերով ազգականներ ենք իրար խորթացած, մտաբերում ես, որքան ենք սիրով միասին կանգնել բոլորի դիմաց, բայց ինչ փոխվել ես մի քանի դարում, էլ չես շխշխում ամպերից վերև, հենց փաթաթվել ես թխպոտ ամպերում, չես ուզում ասել, էլ տեսնել արև, այստեղ տուր ձեռքդ, մոտեցիր, ընկեր, մի նայիր ետևին չէ կատարվում, մենք հո եղբայր ենք դարերից ի վեր, մեզ հո միևնույն կրակն է այրում, մոտեցիր, իմ հին ազգական, և թող որոտան լեռները բոլոր, թող լինեմ վկա մեկնող հաշտության, խոսքը վերջացրեց Մասիսն ալևոր։ Գիրք նվիրելու տոնը հիշեցնում է, որ պետք է ճանաչենք գրքի արժեքը, հնարավորինս շատ ընթերցենք, գրքեր նվիրաբերենք մեր ընկերներին, հարազատներին, ինչու չէ նաև անծանոթներին։ Գիրքը պետք է լինի այնտեղ, որտեղ նրան սպասում է ընթերցողը։ Նման միջոցառումները փաստում են, որ գրքի հանդեպ ձևավորված պաշտամունքային վերաբերմունքը մեր երկրում չի մարել։ Ես շնորհավորում եմ բոլոր լոռեցիներին Թումանյանի ծննդյան արթիվ և մաղթում եմ, որպեսզի նրանք շատ գիրք կարդան և շատ հաճախեն գրադարաններ, քանի որ գիրքը սրբություն է։ Գիրք խոսալուն կնպաստի շատ գիրք կարդալը։ Ես գիրքը շատ եմ սիրում, այսօր Հովհաննես Թումանյանի ծնունդը և գիրք նվիրելու օրն է, ես եկել եմ այս գրադարանը և իմ գրքերից եմ տվել, ես գիրք եմ նվիրել
Пушкини «Ոսկե ձկնիկը» և Հովհաննես Թումանյանի մի շարք գրքերից. Կոչ եմ անում, որ չմոռանան գիրքը, չմոռանան հայերենը, հայոց լեզուն։ Թումանյանին էլ չեն կարող մոռանան, եթե մոռացան, ուրեմն ոչ հայեն, ոչ մարդեն, արդեն ասել եմ, քանիցս էլ եմ կրկնում, Հովհաննես Թումանյան չիմացողը, Հովհաննես Թումանյան չսիրողը, Հովհաննես Թումանյանին մոռացողը ոչ հայ է, ոչ մարդ է, նա ընդհանրապես մարդկային շարքերից դուրս է գտնվում։ Իմ կոչն այն է, որ սիրեն գիրքը, սիրեն հայ գրականությունը, սիրեն մայրենին և պաշտեն Հովհաննես Թումանյան։ Գիրքն է, որ սերունդ է դաստիարակում, իր հազարավոր թերթերում զետեղված մտքերով ու պատկերներով թափանցում է մարդուներ աշխարը։ Անի Աղաջանյան, Լիլիթ Գյոլչյան, Միքերուստ Անկերություն։